Հունիսի 9-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության ղեկավար կազմին ներկայացրեց ոստիկանության նորանշանակ պետ, ոստիկանության գնդապետ Վահե Ղազարյանին։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց Արման Սարգսյանին կատարված աշխատանքի համար եւ խոսեց ոստիկանության ծառայության մասին։ Անդրադառնալով ոստիկանության կատարած աշխատանքներին, վարչապետը հատկապես կարևորեց համավարակով պայմանավորված արտակարգ ռեժիմով ծառայությունը։ Ես ուզում եմ նախ պարոն Արման Սարգսյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում ոստիկանության պետի եւ դրանից առաջ ոստիկանության պետի առաջին տեղակալի կարգավիճակում իր կատարած աշխատանքի համար պետք է արձանագրել, որ այս ընթացքում շատ բան է արվել ոստիկանությունում, շատ բան է արվել ոստիկանությունը բարեփոխումների անշրջելի ռեսերի վրա դրվելու ուղղությամբ, շատ բան է արվել ոստիկանության աշխատանքի որակը բարձրացնելու համար եւ այդ ամենը արժանի է գնահատանքի։ Գիտեք, որ շատ բարդ եւ անսպասելի ժամանակներ եւ իրավիճակներ ունեցան եւ այսօր մեր ամենամեծ մարտահրավերը, որը հավելյալ առաջացել է ոստիկանության գործառույթներում, կորոնավիրուսի համավարակն է եւ իհարկե վերջին 3 ամիսներին ոստիկանությունը այս առումով շատ ծանր աշխատանք է կատարել, ըստ էության անդադար աշխատանք եւ այդ աշխատանքի արդյունքում շատ մեծ էներգիա է սպառվել եւ ընկալումներ են փոխվել, բայց ես ելի ուզում եմ ասել, որ առաջիկայում էլ համավարակի հաղթահարման գործում էական է լինելու ոստիկանության աշխատանքի որակը։ Ինչքան էլ հասկանալի է, որ իսկապես ոստիկանության ողջ անձնակազմը հույծման եզրին է գտնվում եւ պետքա նոր էներգիա հաղորդել, ինչքան էլ դա անհնար թվա, եւ ես շնորհավորելով պարոն Ղազարյանին ոստիկանության պետի պաշտոնում նշանակվելու առիթով ուզում եմ ասել, որ ամենաառաջին խնդիրը համարում եմ նրա այդ էներգիայի հաղորդելը եւ ոստիկանությանը նոր լիցք տալը համավարակի դեմ պայքարի կամ ավելի ճիշտ հակահամաճարակային կանոնները պահպանելու առումով։ Իհարկե հույս ունենք եւ համոզված ենք, որ համավարակը ժամանակավոր է եւ համոզված ենք, որ մենք այն կհաղթահարենք շատ շուտով կամ մի փոքր ուշ, բայց ոստիկանության գործառույթները շարունակում են բոլոր իրավիճակների համար առանցքային մնալ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգի եւ մարդու իրավունքների պաշտպանության, սեփականության անվտանգության պահպանության առումով, բայց կրկին ուզում եմ ասել, որ այս բոլոր գործառույթները խտացնելով ես կարող եմ գալ հետեւյալ ձևակերպումը։ Ոստիկանության աշխատակիցը, ոստիկանության համազգեստը պետք է յուրաքանչյուր քաղաքացու մոտ առաջացնի պատկառանքի զգացում, յուրաքանչյուր քաղաքացու համար պետք է ունենա խիստ զգաստացնող նշանակություն եւ մյուս կողմից ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իրեն զգա պաշտպանված։ Ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ մարդուն պետք է ընկալի որպես յուրայինի, որպես մերձավորի, ում աներկբա առանց կասկածելու կարելի է դիմել սեփական խնդիրները, իհարկե անվտանգության եւ իրավունքի հետ կապված խնդիրները լուծելու առումով։ Սա մեծագույն խնդիրն է, որը մենք պետք է լուծենք։ Սա պահանջում է երկարատև, հետևողական աշխատանք
գիտելիքի, փորձի վրա հիմնված աշխատանք եւ պարոն Ղազարյան, ձեր խնդիրն է այդ աշխատանքը կատարել եւ իսկապես սա կարևոր նշանակություն ունի, որովհետեւ ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է եւ ոստիկանության գործունեության եւ աշխատանքի որակը ըստ էության ուղիղ կապվում է երկրի ղեկավարի եւ քաղաքացու հարաբերությունների հետ։ Ըստ էության Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որը ամենաշատ տարածված եւ ամենամեծ թվով մարդկանց հետ առնչություն ունի, ըստ էության յուրաքանչյուր ոստիկան իրեն պետք է ընկալի որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայացուցիչ, ով շփվում է ժողովրդի, քաղաքացու, այդ թվում հանցագործների եւ իրավախախտների հետ։ Հանցագործները այդ շփման ընթացքում պետք է զգան դաժան, ուժեղ եւ չսասանվող ձեռ, օրինապահ քաղաքացիները պետք է զգան թիկունք, ամրություն, վստահություն եւ պաշտպանվածություն։ Այս խնդիրն է, որ պետք է լուծվի եւ ես համոզված եմ նաեւ, որ մենք ունենք բավարար կամք եւ հետեւականություն այս խնդրի ճանապարհով հետևից մինչև վերջ գնալ։ Արման Սարգսյանը երախտագիտություն հայտնեց վարչապետին վստահության համար, նշելով, որ ծառայությունն իրականացրել է մեծ պատվով եւ պատասխանատվությամբ։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնելով վարչապետին բարձր վստահության համար հավաստիացրեց, որ լավագույնս կկատարի կառույցի առաջ դրված խնդիրները։ Հունիսի 8-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից ոստիկանության Դիլիջանի բաժին օպերատիվ տեղեկություն փոխանցվեց, որ Երևանից Դիլիջան է ընթանում Mercedes Magnişi ավտոմեքենա։ Ըստ հավաստի տեղեկությունների մեքենայի սրահում ապօրինի զենք զինամթերք կար։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության Դիլիջանի բաժնի ծառայողներն ու մարզը սպասարկող ճանապարհային ոստիկանները Դիլիջանի Կամոյի փողոցում հայտնաբերեցին կասկածելի մեքենան։ Վարորդն ու ուղևորները բերման ենթարկվեցին ոստիկանության Դիլիջանի բաժին, մեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դատարանի որոշմամբ Mercedes-ը խուզարկվեց։ Հայտնաբերվեցին գործարանային համարներով Կալաշնիկով ինքնաձիգեր լիցքավորված փամփուշտատուփերով, ինչպես եւ փամփուշտատուփ, որը եւս լիցքավորված էր փամփուշտներով։ Բերման ենթարկվածների խուզարկությամբ էլ հայտնաբերվեցին դանակներ։ Ապօրինի զենգզինամթերքն ու դանակներն առգրավվել են, նշանակվել են փորձաքննություններ։ Դեպքի առթիվ քրեական գործ է հարուցվել, բերման ենթարկվածները ձերբակալվել են, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունիսի 3-ին բժշկական կենտրոնից ոստիկանության Թալինի բաժինը ահազանգ էր ստացվել, որ մարմնի տարբեր հատվածների կտրած ծակած վնասվածքներով բուժօգնության են դիմել 16-ից 19 տարեկան 4 երիտասարդ։ Ոստիկանության Թալինի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումներով պարզվեց, որ երիտասարդները հունիսի 2-ին Արագածավան գյուղում վազանց կատարելու շուրջ վիճաբանել են նույն գյուղի 21-ամյա բնակչի եւ նրա ընկերների հետ։ Վիճաբանության ընթացքում Արագածավանի 21-ամյա բնակիչը սուր կտրող ծակող գործիքով վնասվածքներ է պատճառել երիտասարդներին։ Ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածյալը ներկայացել է ոստիկանություն։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 8-ից 9 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 42 դեպք, որից 6-ը նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 7 անձնական ունեցվածքի գողության եւ ընտանեկան բռնության 4-ական, մարմնական վնասվածք հասցնելու 3, յուրացման կամ վարտ նման, թմրամիջոցի հայտնաբերման ու պաշտոնեական լիազորությունների չարաշահման 2-ական, անձի առևանգման, բնակարանային գողության,
ելքի դիտավորությամբ ոչնչացման, ապօրինի կամ կեղծ ձեռնարկատիրության, հարկերից խուսափելու, զենք զինամթերքի առգրավման, խուլիգանության, ապօրինի ծառահատման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու կամ ղեկավարելու, դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի եւ սպանության սպառնալիքի մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 5 հետախուզվող, կամավոր ներկայացել 4-ը։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, մարմնական վնասվածք հասցնելու, պետական հասարակական ունեցվածքի գողության եւ կողոպուտի մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, ինչի հետևանքով 19 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունիսի 4-ի վաղ առավոտյան ոստիկանության Եղեգնաձորի բաժնում հաղորդում ստացվեց, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել են Աղավնաձոր գյուղի վարչական տարածքում տեղակայված բջջային օպերատորներից մեկի կայանի դռան-փականն ու գողացել կայանի գործունեությունն ապահովող մարտկոցներից 8-ը։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը համապատասխան ուսումնասիրություններից հետո սկսեց օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Մեկ օր տևած հետևողական աշխատանքի արդյունքում Եղեգնաձորի ոստիկանները պարզեցին կասկածվողների ինքնությունը եւ բերման ենթարկեցին նրանց։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ Երևանի բնակիչներ 23 եւ 37-ամյա տղամարդիկ գողոնն իրացրել են մայրաքաղաքում։ Մարտկոցները հայտնաբերվել եւ առգրավվել են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանությունը հատուկ ուշադրություն է դարձնում բնապահպանական խնդիրներին, շարունակելով հետևողական պայքարը ապօրինի ծառահատումների դեմ։ Եղարքունիքի մարզի ոստիկանների աչալուրջ ծառայության շնորհիվ օրերս ապօրինի ծառահատման 5 դեպք բացահայտվեց։ Հունիսի 5-ին ժամը 15:30-ի սահմաններում բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերելու եւ կանխարգելելու նպատակով ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ներքին Գետաշեն գյուղի ճանապարհին ստուգել են Տավուշի մարզի Այգեհովիտ գյուղի 30-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ վարելափայտը ձեռք է բերել մայիսի 26-ին Տավուշի մարզի Սևքարյա անտառտնտեսությունից։ Փայտանյութով բեռնված մեքենան տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նույն օրը ապօրինի ծառահատման մեկ այլ դեպք էլ բացահայտեցին ոստիկանության Ճամբարակի բաժնի ծառայողները։ Ժամը 22-ի սահմաններում բաժնի պարեկայինները Ճամբարակի պահակետում ծառայություն իրականացնելիս ստուգել են Հաղարծին գյուղի 26-ամյա բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնելով, որ այն ձեռք է բերել նախորդ տարի աշնանը Դիլիջանի անտառտնտեսությունից։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Ճամբարակի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հունիսի 9-ին ապօրինի ծառահատման 3 դեպք էլ Սևանի բաժնի ծառայողներն են բացահայտել։ Ժամը 5:30-ի սահմաններում բաժնի ծառայողները ստացված տեղեկություններն իրացնելով ճանապարհային ոստիկանների հետ Դիլիջանի ոլորանների սկզբնամասից ժամկետանց փաստաթղթերով փայտանյութ տեղափոխելու համար ոստիկանության Սևանի բաժին են տեղափոխել Իջևան քաղաքի 63-ամյա բնակչի 25 խորանարդ մետր փայտանյութով բեռնված կամազ մակնիշի եւ Նոյեմբերյան քաղաքի 38-ամյա բնակչի 7 խորանարդ մետր փայտանյութով բեռնված Զիլ մակնիշի բեռնատարները։ Վարորդները հայտնել են, որ փայտանյութը ձեռք են բերել Նոյեմբերյանի անտառտնտեսությունից։ Րոպեների տարբերությամբ Սևանի ոստիկանները Դիլիջանի ոլորանների սկզբնամասում ստուգեցին Տավուշի մարզի Գետահովիտ գյուղի 64-ամյա բնակչի 24 խորանարդ մետր փայտանյութով բեռնված կամազ մակնիշի մեքենան։ Բեռնատարի վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնելով, որ այն ձեռք է բերել անհատ ձեռնարկատիրական ընկերությունից։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, նշանակվել են մասնագիտական ստուգումներ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։